Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հունիսի 10-ին ընդունել է Ամերիկայի հայկական համագումարի ղեկավար կազմի նախարարությունից հայտնում են, որ հանդիպման ընթացքում մտքեր են փոխանակվել Հայաստան-ԱՄՆ քաղաքական երկխոսության և տարածաշրջանային թեմաների շուրջ անդրադարձ է կատարվել Հայաստանի ու Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացին։ Արարատ Միրզոյանը շնորհավորել է Սուբրամանյամ ջայշնակարին Հնդկաստանի արտաքին գործերի նախարարի պաշտոնում վերընտրվելու կապակցությամբ։ Քանի որ մենք գտնվում ենք Հայաստան-Հնդկաստան ուժեղ և մեր ազգերի միջև անընդհատ աջողամուր կապերի կառուցման ճանապարհին, ես անհամբեր սպասում եմ շարունակելու համատեղ աշխատանքն այս նպատակներին և դրանցից ավելիին հասնելու համար, ասել է արտգործնախարարը։ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարությունը հայտարարել է, որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության բյուջեն պետք է ճշգրտվի, հաշվի առնելով այն հանգամանքը, որ Հայաստանն այս տարի որոշել է ձեռնպահ մնալ կազմակերպության գործունեության ֆինանսավորմանը մասնակցելուց։ Իրանի արտգործնախարարի պաշտոնակատար Ալի Բաղերի քանին վերահաստատել է իրանական կողմի բազմիցս հնչեցրած այն դիրքորոշումը, որ Թեհրանը դեմ է որևէ նախաձեռնության, որը կփոխի տարածաշրջանի ժողովրդագրությունը և սահմանները։ Մենք աջակցում ենք ցանկացած նախաձեռնության, որը կօգնի տարածաշրջանի զարգացմանը, բայց չենք ընդունում որևէ նախաձեռնություն, որը կփոխի տարածաշրջանի ժողովրդագրությունը և տարածաշրջանի սահմաններն, ասել է Իրանի ԱԳ նախարարի պաշտոնակատարը։ Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը հյուրընկալել է աշխարհահռչակ ջութակահար Ավգուստին Հադելիխին։ Վերջինս մայրաքաղաքում է քաղաքապետի հրավերով հունիսի 10-ին Երևան պատանեկան սիմֆոնիկ նվագախմբի հետ համատեղ համերգով հանդես գալու նպատակով։ Կյանքի զարգացման գործում ներդրած նշանակալի ավանդի համար Տիգրան Ավինյանը աշխարհահռչակ ջութակահարին պարգևատրել է Երևանի քաղաքապետի ոսկե մեդալով։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի ստորագրած որոշումով Արամ Մկրտչյանը նշանակվել է շրջակա միջավայրի նախարարի տեղակալ։ Հայաստանի պետական հանրակրթական դպրոցներում առաջին դասրանցիների հայտագրման գործընթացը կմեկնարկի հունիսի 10-ից և կիրականացվի 3 փուլով։ Հայտագրման գործընթացը կիրականացվի ԿԳՄՍ նախարարության կրթական տեխնոլոգիաների ազգային կենտրոն ՊՈՒԱԿ-ի կողմից վարվող սովորողներին դպրոց հայտագրելու էլեկտրոնային համակարգի միջոցով։ Հունիսի 10-ից հայտագրումը բաց կլինի բոլոր նրանց համար, որոնք ունեն որոշակի արտոնություններ և կտևի մինչև հունիսի 23-ը ներառյալ։ Հարկ է նշել, որ արտոնություններից կարող են օգտվել ինչպես հայերենով, այնպես էլ ռուսերենով ուսուցման դասարաններում հայտագրել ցանկացող ծնողները։ Հայաստանի էլեկտրական ցանցեր փակբաժնետիրական ընկերությունը տեղեկացնում է, որ հունիսի 10-ին պլանային նորոգման աշխատանքներ իրականացնելու նպատակով ժամանակավորապես կդադարեցվի Երևանի և մարզերի որոշ հասցեների էլեկտրամատակարարումը։ Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը հորդորում է հետևել էլեկտրաանվտանգության կանոններին։ Ինդոնեզիայի կենտրոնում 5 մետրանոց պիթոնն ամբողջությամբ կուլ է տվել մի կնոջ։ Հարավային Սուլավեսին նահանգի Կալեպանգ գյուղում 45-ամյակինը դուրս է եկել տանից, երբ նա չի վերադարձել ամուսինն ու հարազատները սկսել են որոնել նրան։ Հաջորդ առավոտյան կնոջ լքված իրերի մոտ պիթոն է հայտնաբերվել գյուղացիները, այդ թվում կնոջ ամուսինը սպանել են օցին, կտրել որովայնն ու տեսել կնոջ մարմինը։